Արցախի պետական համալսարանի զոհված ուսանողների հուշակոթողի մոտ խոնարհման ու հիշատակի արարողություն է։ Արցախյան առաջին պատերազմում անմահացած Մայրուհի ուսանողների հիշատակին կանգնեցված հուշակոթողը վերափոխվել է։ Անմահների շարքը համալրվել է ապրիլյան և 44-օրյա պատերազմներում նահատակված ուսանողների լուսանկարներով։ 72 ուսանող զոհվել է Արցախյան առաջին պատերազմի ընթացքում, 3-ը ապրիլյան պատերազմի ընթացքում և 26-ը 44-օրյա պատերազմի ընթացքում։ Դեռ սպասում ենք մեկին, որի մասին առայսօր դեռևս տեղեկություններ չկան։ Պետք է գիտակցենք այսօրվա համեմատաբար խաղաղ կյանքի համար վճարված գինը, հիշելով մեր տղաներին, ապրելով նրանց պատգամած արժեհամակարգին համահունչ, նահատակված ուսանողի ծնող, Արցախյան երրորդ պատերազմում զոհված և անհետ կորած զինծառայողների հարազատների միության նախագահ Արմեն Ասրյանը կոչ է անում համախմբել մարտահրավերներին դեմագրավելու համար։ Մեր տղաները գիտակցելով ընտրեցին իմացյալ մահը և անմահացան։ Մենք պարտավոր ենք մշտապես վարպահել նրանց հիշատակը, նրանց կատարած սխրագործությունները սերնդեսերունդ փոխանցել։ Ձեզ բացակա չենք դնի։ Հրատարակվել է հայրենիքի պաշտպանության գործում նահատակված Մայրուհի ուսանողների կենսապատումն ամփոփող գիրքը, որի օրինակները ուշակոթողի դիմաց որդեգործությունողներին հանձնեց Արցախի պետական համալսարանի ռեկտորը։ Գիրք կենսապատում՝ լի սխրանքներով ու հերոսություններով, որի յուրաքանչյուր էջը ճիշտ ապելու բանաձևն է ներկայացնում։ Հրատարակվել է այս գիրքը որպես հիշեցում, որ համալսարանը շնորհիվ մեր տղաների հերոսության, շնորհիվ նրանց հերոսական վարքագծի կգոյատևի Արցախի հետ միասին և մենք հարատև կապրենք այս հայրենիք կոչվող երկրամասում, շնորհիվ նրանց սխրագործության։ Արցախի պետական համալսարանի պաշտոնական կայքերում բացվել է նաև 44-օրյա պատերազմում անմահացած ուսանողների կենսագրություններն ու լուսանկարները ներկայացնող «Ձեզ բացակա չենք դնի» բաժինը, իսկ պատարագյուղի մերձակայքում Մայրուհին պատկանող ուսումնական գոտում ավարտին է մոտենում զոհված ուսանողների հիշատակը հավերժացնող ուշախբյուրի շինարարությունը։ Արցախյան ազատամարտում հիշատակի և խոնարհումի միջոցառումների շարքը համալսարանականները Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում են շարունակել։ Արցախի պետական համալսարանի ուսանողների մասնակցությամբ կազմակերպվել է հուշ երեկոն նվիրված հերոսացած ուսանողների հիշատակին։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։